Me cara em kes. Ho na ka el tan bele zwa tu ma pe ke. Turo deste me tikara, kes na kara me fitem Facebook-e. Marcik! Marcik! Tam ne sazis? Tam ne çarra çeki. Ar yekelen koknelu ay kira. Er koy araj du irin zoknum, melekelem yesem kez oknum. Lave kare bana vikiki yara çeki. Ali Marcik can, ay vraz men kone mirku jamov kez oknen kınan. Kendi kınan kulağın mirku jam. Ere yekelen oknelu mekir kez oknum. Եկեք դեպի դեպի ջանլա դեպի որ մեծ եք Մարդիկ է սամերալ գլխին ես եմ նստում Թող կուբերք ուրախության բնածնես Մարդիկ ջան Այ Մարդիկ ինքան երկը սիրեի Ազնիվ սրտի հուրսերնես Կենած երկա օջախում Մի թե սիրտատ քոնեյալ, կարնես իմ աչկի քունը, թե սիրածը ծրտաբած, գարուր մնամ օջախում, թե սիրածը ծրտաբած, գարուր մնամ օջախում Թե արի շորորամ տաղասեմ նազելիս օջախս տխուրեմ առազք է սիրելիս ախաշկս կոճամպին խամրում է ինչանեմ Ախ սիրտս կարոտից մարում է ոնց ապրեմ Իհա երկնել ասուտի բան այ մարդ մենակ մարդ առողջ լի Էմել անջան աշխարի մի քուրը լացա մինը ծիծաղա թենց կլի բա Մալտաված եք երկրաշարից հետո տուն սարքեցին 10 տուն մարջիկ ու հարց դրին որ Կայլա ջայլ կազմի տան, բայց այն պայմանով, որ գնալտեն այդ հարցը դրվեց, ով կգնա սարը, ով անասուն կպեի, կով կկթի, այսինքը մի ապրանքը, կովը հորդեր կպեին, ֆորթարաս, տվարաս, կթվոր, ընդով են ժամանակ մենակ մենց երը կնեին, բայց այս երիտասարդ կազմը գնաց սարը, ջայլ ամեքնյանց, քորպեքին վեկալած գնացին, Չոլը, անձրևի չողունի տակին, կով կթեին, ապրանք պեին, վորդ պեին, որ գանսորդուն ունենան։ Հետասը տնտեսյունը, բայց մի կգնան չեն գնալ, մի կվա երիտասարդյունը, մի ուրի ձևյա, սովաս են, ծարավ են, հպարտություն ունեն, այդ Հա, այն լոլոն պայցարը գնացին սարը, համոն սվետիկը գնացին սարը, մինը տվարած էր, մինը կթվոր էր, ատի մեր ռուստլան ու հայկուշը նույնը գնացել են սարը, թե ենց էլ էտ մարդկանց, որպես մարդիկ ճահել կազմը, դրանց Ասկի հրսանքավորինը թենցի գնալով գալի չեն, ինչ որ մեր թաղնա գալի, անկեսր են ասմ ու արևցուրը որ գնեմ չի մարդիկ, գրալի արևցուր են անմ, հակարակ էպես ես կեսուր ունեի, ինմոցորին կարանձին տնտեսյուն ես առանձին, բայց հենց ու
Բայց մի արդեն մենք դարել ենք արդեն կեսուր։ Այն վաղտան կեսուրն է, մի ծախ կեսուր են։ Այդքան հարսն է քան կշտնելու։ Բայց ես երակային եմ ռսիս։ Բայց առնա հարսը կողքինա, սվետիկնա հարսը կողքինա։ Հովոնա հարսը կողքինա։ Անի կոնա մենակ։ Դե մի ռուս եմ ուզել մարդի ջան, ռուսս վեկարա տղիս գնաց։ Բաննա, մեր ռուսլամանք են հայկուշս շատ լավ իրոք լավ կեսուրա մատով շանստովի կեսուրա։ Արես բացարձակ չսիրեր, հոշտիվարի ճախչիկ եմ էլ էլ, հենց ամուսինս ճշտել վերանը մստեր կամ ասեր Մարդիկճան, էդ միջանի խաթեր, ես պարտադիր ձեզ տեղութի։ Թարմացելա։ Դավադի ձերանը ձեցիր տալի էլ, ինձեց ուղիտ ես կնգանը ճանասիր, ես տեղ չեմ իմ Մարդին ճանասիր, ես տեղ չեմ իմ տղինքը իրանց կնանց ճանասեր։ Նել ասել է շանտ վաղջիկն ինձ ինչ անեմ, որ ջանչ ասեմ, տունը մաքուր, շորս մաքուր, ռեխանցս փորը կուշտ, պատճառն ինչ նա, ասել աշխատավ արձն ինչ չի տալի, նել ասել մենք առանձ ինձ տուն ենք, բերի քեզ տա ինչ անեմ, են այն զատալի, ես էլ ամեն ինչ առնում եմ, վերում եմ ուտը մեկ, էլ ինչ անի ես շանտ վաղջիկը։ Թե չէ մտան ես այլ, որ ձինձը մեր էր, ձմերուկ խատի տտել, որ տար մամայի մա։ Բայց մամա զմերուկ ուտի։ Քշելա ժամը երկուսին զմերուկը ձեռս դրուց։ Ոայ, որ գնալով նեքսի հարևանն է ելան։ Ու արի, ասի սուրի վախը, հա։ Քշելը շները ճամփա։ Զոնտիկը բռնած անձրևի տակին տարել էս մարդիկ էստեղ։ Տարա, բարոդ տված արի հենց։ Հա։ Քես մարդս բեթրավ հասա վախի քուրը խներվը մինելա երվը։ Ես քշելվա քիսին էսուր էս բերել, լացնելով յետեկը, ասի սուրի քիղ արգեցիր։ Ասա վաղջի, ես տենց եմ անում, որ է կուցել կուրեխ են տենա, որ ես իմ մորը մանում են, որ նեք ես լավ պահի։ Գիտես ինչու, իմ կեսուրը ոչ տաք հել է ոտ սարնել էր, ես ճիշտը կասեմ Մարդիկյան, անգամ եմ երեխ է լուրկի կողքին էլ նստած չի, որ ռորի, դա ոչ թե բամբաս անկա իրականություն ա, բայց հանուն իմ մարդի հարգել ընդունել եմ։ Հա, իմ կեսուրն ենքան լավն այլերնը խասեմ, իմ տղեն, իմ տեքրը իրար դասարան են, իրար թայեն, իմ կեսուրն ինձ հետ երեխայա ունեցել։ Որ երեխ են լացլել, անկաղնան մարդիկ, որ ինձ լացլել, մի նզված զիտենք, որ երեխ են կերակրենք։ Հետ պատահացատ է քորդից տաս։ Հա, շատ։ Հա, դե քորելա կուրս կտվել, մարդիկ, կեսուրն էլ իրա երեխին ա տվել։ Իմի չալոտ կեսուրս, եթե մարդիկ, այլ տեքրս ծեց էր, չէ իմ տղին, կեսուրս գերծեց էր, ասեր, այլ կրները տկոտրած, երեխիս ծեցեցիր, իմ երեխին պաշպաներ իրանին իմ ծեցեր։ Իմ տղին հարցնեին, ասեին, էդ մոն, տատի դե սիրեմ, թե մորդ, որին է շատ սիրեմ, մամ ասեր, որ ասեմ, հավասար եմ սիրեմ, կնեղանաս։ Ու իմ կեսուրն ա ինձ օրինակ ուզի։ Եթե ինձ մամինած գիտեր արնիլ, պտի Սիլվայի մաչուքի արնիլ, որ ինձ կրիշտան։ Հետ ասել մերա դուսաբաբիս բաներ ասել, թե կեզ տես ասել, ուրեմ է մի բաներ ա խոսազուրդ։ Միշտ ասել արիկոնի պայինա։ Իհա լավն էր էլի առաջ լավն էր։ Բայն չեր առաջ։ Հետո ինչ են մի կտոր չորած են էլ հեն հա երբ ինչ։ Մի պակ ասեն են բախտ պակնանի կարողքել է հայ տարեկան են դարնում։ Մաքուր գերուտ էին ընդ։ Հմիա որ յողպան յուտում է խոլեստերինա։ Խոլեստերինա։ Գնենք կոլխոզիցը որ բերքերը ստանալու վեդրով մի ղրը բերենք։ Հա բա։ Ախր մենք որ ասենք ոնց ենք ապրել այդ անկեսուրներն ջուր էլ չկար մերան իշմ ես ինչքան ջուր կրեինք։ Հիսա որ ջուր կրենք որ հաջորդորը լվացք։ Այս բա ենքան տանջվել էինք, շատ ենք տանջվել, մեր եխանց հետը տանջել էինք, բայց պարկաստու տանջվող մարդը, աշխատող մարդը կարմա իր ընտանիքը նորմալ պեի, այն որ կներ ես որ պորտաբույծ են նանք չենք կար։ Ոչ, սխալ ես, հմի ավելի ատեշար։ Դժար է, բայց ամիկ վապրիլ ու ապրելակ էր նունդորվանը միներ։ Գիտես ինձ։ Հիարա էրել էլ ենք հանրեք։ Աշխատողը։ Փողի հարցրը, մարդիկ թեմի ասի։ Համիկ ասա, իր դա ուզմ աշխատ են, փողի մեջ ինչ գոլ չկա։ Այն վաղ թազար մանետ ուներ կներ խանութը մտներ։ Ամեն չէ կար իր արնել։ Դեսը լսի, այն վաղ մեջ թանասանով խամիսով կամ ֆետարների կուտեք, մի բամբաներ կով շոկոլատի կուտեմ։ Այն վաղ դաշտը գնացող կնանիքը ես հիշում եմ, մի կտոր ծաղկած հաստանեին, երկու շաքար, որ շար բաթանեն այդ ծաղկացածը հետ նուտ են, որ գոյությունն ին պաշտպանեն, հմի բան որնի խրոված ու խշլամա ու տոլմա են ուզում, փոխվել չի կյանքը։
Դե փոխվել է, դե դա պարզ է, մարդիկ ջան, մի հետաքրքրությունը զարգացել է։ Ոչ բոլոր, նինի ոչ բոլորը։ Հա դե թողանեն նլի։ Շինտուն մի լումա չի գալի կողքից, ոչ ես թոշա, ոչ աշխատող եմ, վախտել ապրել, հմել ապրել։ Կովեի որքեին իրար հետևից գնեն, վերոք երկել են։ Մարդիկ ջան, արտասանություն ասեր, հենց ավեսով աղջիկ, ընդով ապրել մի ուշ երելի Անիկո ջան։ Հլա մի հատ արտասանելի մարդիկ։ Կարուն գրկած մոտդ եկա, կարնան սերետ ասիր, ապրեմ, ամրան շոքին եվ որ եկա ասիր, կայրվեմ սերետ տաքե, աշնան հասուն սիրով եկա, աշնան սերը ասիր, հուշ է, ծուր ծմրանը եվ որ եկա, ասացիր, թե ուշ է, ուշ է։ Մարդիկ հիշ մեզ որ եկել են բան շնողնաբին են համերգի, որ ես երկեցի, Հայկոմի, բանի, գորդկոմի։ Սարի ճամպով երկեցի, վերջեմն էլ որ ասի, Սարի կտ փորն ձերների դախուր բան։ Ամուսի նստետա, դուք գիտեք, որ 20 տարի նստատ վիկացած տղա էր։ Ես գործի գնեի, բայց մել հան, ես իրան վապշետ է հատչիչ, չնան չեի։ Որ դեմ հանդիման իրար դուսեքանք, բար եմ ձեզ ասի ու անցկացա։ Ասել էր ես ով էր ես համարցակ աղջիկը, որ ենց բար եմ տվուծ, ես պտի ես աղջիկանը տանել։ Վերջը, գնացի գործի, հա դորդորը մին էլ տենամ էլ նամակ ծրար ձերը նիկավ, թե բաբել եմ ես նամակնին ուղարկելու, ես էլ ծրարը վետվի իրան հասցեն գրեց էդ նամակնին ղարկեց։ Հաջորդ օրը եկավ, թե բա աղջի բա չես ասի, փողը մոռացել եմ տամ, 10 կոպեկ դեր տալ երկու ծրարի հիմ, ասի պետք չի բան, թե բա ոնց պետք չի, որ ամեքին 10-10 կոպեկ բան անես, էլ դու էդ որդ են 10-ը։ Ասավ էի մա գրակը չնկար դրան։ Հախ տղաժար։ Երկու բերանը չբացած ասավ ես գիտեմ դուք ու թոքերի վրա ինչ ոտ է շնչմ, աչկերը կեզ մատնում են դու ինձ սիրը մեզ։ Ոչիրոք։ Ես գիտեմ գալ է։ Հա, բարյալա, պոեզիա։ Բայց մելան մի օր էլ եկավ գլուխը ձեռը դրուց գլխի քանի տակին են ողքն կանգնեց։ Հոնգուր հոնգուր լացը, հոնգուր հոնգուր լաց հելավ, ասավ աղջի դու քիչ ես ուզում համոզված ես, որ ես քեզ լավ կպահեմ, լավ ընտանիք կդառնանք, արի փեշիդ քարը վերացամ, եղկեմ տան ուժված տղա եմ, արի ապրիցնանանք։ Բայ բան դեր նստած կործան բար չէ, Մարդիկ ջան։ Չէ, հա։ Անմիղի։ Անմիղի։ 17 տարեկան ջահերին քաշեցին։ Բայ։ Սաղկի անքը գնաց գաղութները մը հմել եկավ արդեն 36 տարեկան էր, որ ազատվեց եկավ։ Հմի դե ուրիշա, բայց ընդով ով էդ բան նստած, մարդը դուս ա գալու, նորից ա բան տվում։ Դեռ դուս չեկա ծերի են ընդրեն, կործան բա մեն, ինքը շատ բան մնացած մարդեր էլի շատ։ Ինձ կակալի մի չուկի պես ա պահել։ Ես դուս եկ ամի օր ասի վախ ես։ Չորաչի ձմերը կդի ես կերեք, առաջի են։ Առաջի փոտա գալի, կռիվը գծես տուն, թե բա սուրտը տկրոված առոզըմ, ուզըմ չես միսրից բանանես մելս կացնում ես, այդ մի հաջորդ օրը հեջ են մի օրը հաց միջին տակ տակ կրոված զակ ասել տվել, բերել որ ես կրոված։ Տնում ես Մարդիկ ջան, լալսի Մարդիկ ջան, ճիշտ տատրուսա ստանագրացել եմ ամուսինը, բայց մի, որ ամուսինը իր երեխանցը ետ կքաշի, որ կնիկը գնա բեմերեմ երկի։ Դու չգիտես, որ այդ փողով էլ են գնաց երկելու։ Մենան բաթմուշել ես դու տելևիզորը միացնենք այդ մուզիկալներ, ասեր աղջի լամին կռները վիքաշի, ուզմա տխուր, ուզմա կռված, ուզմա եսի, ինչ վիճակը մլեր, պտի ես պարգայի։ Տղես մի աղջիկ ուներ, 7 տարի հետո երկրորդ աղջիկն ունեցավ, ունկերներում գիտել էին, որ աղջիկա, Skype-ով խոսում էինք։ Լավ, ասի ինչ ես ունքի հետ գիտել, ինչ եք տխուր է տարի խատեք ունենալ ունքեր հետ գիտել ես, թե տղեն չխոսը, տղեն չխոսած հարցը, թե դժգոհում է, աղջիկա։ Աղջիկ տես ունենալ ունքեր հետ գիտում է, հանի ռուսը խոսում է, ունքեր հետ գիտում է, ես մի ղավոր եմ ասում է, աղջիկա։ Աղջիկ էլ է երեխա, ես էլ ուզել եմ տղա, հո մենակ ակ բուտը ես մեղավոր եմ։
Մարդիկ ջան, ձեզ հետ լավ է, շատ ազիս։ Բայց գնամ, գնամ։ Ապրիկան։ Ձեզ կտեր ուրախության մերն եմ ջանի։ Ես ինչ ենք անել։ Շատ տանջվել է, ես եմ ել ուրախություն եկտեն, աս ազիմ։ Ապրիկան։ Ես ինչ բյան է մաման։ Մերա, հրավ է կալ, բերի որ ուտ ես, էր է գուզեր, սիր մես ինձ։ Կանահա, սիր էր չի հեջ։ Ինձ սիր է բյասը։ Ինձ սիր էլ չես դու։ Հահահահահ, սիր էլ չով վարայկել եմ կշտիտ եմ, պանահարատ կենը։ Եմ որ ասեի լուրկիս կողկին նստիր օրի, էխի ասեր ոնց բերել ես նենց էլ պահի։ Ուր ասել գրա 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 գրա, հմի եկել ես ատմեզ պանավ եմ անմ կուկուշտը։ Աչուծո են նարձնակար եմ իրեմ կենամ։ Ուզեր գամ ես թաղը թե չէ, ես նստմ ին թվին եմ եկել կուկուշտը, մչև է դուս գծեցիր, ասիր չբեր ես գնա, ինձ, ասիր գնա արեխատիր ոն չպհեմ կեզ, դուս անեմ կեզ պհեմ։ Աչ Աժմ նեղնես ընկել արի որտեղ ես, պատարների շտատակես։ Աղ չշտուս կատ ես մատը թողմը կարկորը։ Ես կեզ ման լավ հարսնեմ էլ էլ, թե անուշը, անուշը լավ հարսնա։ Աղ չշտուս կատ ես։ Նկարը մա, իկարը գրիս դու, հեծ էլ մի սիրում, նազիկ մազիկ նստելա։ Քանի հարս ունի։ Աղ չու մի ձզուզ ես եք, մի եմ տիկը չանում տղրը հանարում։ Քանի տարեկան ես։ Ես հետ քանի տարեկան ես։ Լավ գիտեմ։ Աննսուն էրկու, աննս էրկու։ Ես։ Հա։ Պա։ Դե լավ մի չի տարեկի կլիկա։ Ասա պուս եք ձեզ Պատասխանի, մերա, պատասխանի, խղճանալ մի, պատասխանի, ինձ այլ էլ, որ լավ հայես տնեմ, պատասխանի էլի։ Մե, սապարծամ ու աչ, դու ու ես մի կենամ, այլ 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 մի կենամ,